Ayşan uçun nere? Arku açar ki arkaya dersin bir süp halinike. Ben halinike oraya hamar. Ben kutkiye gandir. Ye kutçek da. Yeteme kaşorla renk. Bağımı yusur. Luy gümrün tarnalıya arku açar ki. Arka 25 ay sonra tarzının davuşu şantuğu. Yavabuk çayastanı. Ye kutçem anupolu emmiyanal. Genel eksazmanı. Stapin. Չիրակցիները հայ եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աճապահյանի գլխավորությամբ երթով գալիս են Երևան։ Մայիսի 9-ին նրանք Երևանում կմիանան Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանի մեկնարկած հանուն հայրենիքի շարժմանը, որի մասնակիցները նույնպես այդ օրը կլինեն Երևանում։ Ոչ թե Սրբազանի շարժում է, այլ Սրբազան շարժում։ Շարժումը հանուն հայրենիքի է, հանուն Հայաստանի։ Սահմանազատում չի կարող լինել շանտաժի միջոցով ու պատերազմի սպառնալիքի միջոցով։ Սահմանադրությունը դիմի ունի հաջորդի խաղաղության պայմանագիրը, այլ եթե խաղաղությունները ուսումնասիրեն, խաղաղության պայմանագիրը հենց հիմա սկսվելու, որից հետո պիտի սկսվի սահմանազատումը և սահմանադրությունը։ Որևիցե մի քաղաքակիրթ երկիր չի կարող սպառնալ հանկարծ քաղաքականությունը պատերազմը և ստիպել դրսեր սահմանները այնպես իշխանությունը։ Այդպես իշխանությունը, որը չգիտեն հզվել է, պես հասկանում, ում ծառայել է։ Գնում էին ճանապարհով, նախ սահմանազատեց սահմանակեցին ըստ Ադրբեջանի ցանկության, հետո նոր իբրև թե պատերազմի սպառնալիքը հետ մտնեին և հետո իբրև թե խաղաղության պատերազմը։ Հիմա մենք Վրաստանի հետ սահմանազատում և սահմանակեցում դեռ չենք ավարտել։ 30 տարի են տանել ծախսում, ավարտած չէ, ինչ Վրաստանի պատերազմը չէ։ Լրագրողներին հետաքրքրեց, ինչու է հեղափոխությանը մասնակցած և այս իշխանություններին մի ժամանակ սատարող Շիրակի թեմի առաջնորդն այսօր փոխել իր դիրքորոշումը։ Այո, 2018 թվականին, ինչպես բոլոր մարդիկ կարող են սխալվել, ես էլ սխալվել եմ երկու օրը սկսեցի, ապրիլի 23-ին ու ապրիլի 24-ին, ապրիլի 25-ից արդեն սխալը սկսվել է, բայց այդ սխալը մտնում է իր կյանքի կենսագրության մասը։ Նա համոզմունք հայտնեց, որ իշխանությունը վախեցած է այս շարժումից։ Սրբազանը համաձայն չէ տեսակետին, որ հոգևորականները չպետք է զբաղվեն քաղաքականությամբ։ Աճապահյանը վստահեցնում է, եկեղեցուն հաղթել հնարավոր չէ։ Հնարավոր է եկեղեցականների ֆիզիկական ոչնչացման ճանապարով մի որոշ ժամանակահատված եկեղեցին դադարեցնի իր գործունեությունը, ինչպես եղել է սովետական տարիներին։ Միայն այդպես է հնարավոր, այլ ձևով հնարավոր չէ։ Հարցին երթի ընթացքում ոստիկանությունը քաղաքացիների նկատմամբ բռնություն կգործադրի, Միքայել Սրբազանն արձագանքել է, որ ոստիկանը պետք է հասկանա, որ հայրենակցի վրա ձեռք բարձրացնել չի կարելի, առավել ևս, որ եկեղեցականներ են ներկա, մասնակցում են շարժմանը։ Դեռևս նման միջադեպ չի գրանցվել, որ ոստիկանությունը ուշ կիրառի հոգևորականի նկատմամբ։ Նա հույս հայտնեց, որ ոստիկանությունը ձեռնը պահ կմնա։ Իր երկու ամսական երեխայի հետ Շիրակը հանուն հայրենիքի շարժմանն էր միացել նաև մի երիտասարդ մայրիկ։ Նրա խոսքով միակ նպատակը ապրել սեփական հողի վրա արժանապատիվ։ Նարեխ Ղուկասյան, Երկիրն այսօր։